Արդյոք կարելի է հակադեպրեսանտի ընդունմանը զուգահեռ երբեմն ընդունել ալկոհոլ։ Հարգելիներս, բացատրեմ, որոշեք ինքներդ։ Քանի որ հակադեպրեսանտները բարձրացնում են սերոտոնինի քանակը հիմնականում գլխուղեղում, այսպես ասենք, հա, մեխանիզմը մի քիչ այլ է, բայց այսպես ասենք, ձեզ համար պարզ լինի, սերոտոնինի քանակը բարձրացնում են։ Ալկոհոլը նույնպես սերոտոնինի քանակը բարձրացնում է, ինչը կարող է առաջացնել սերոտոնինային սինդրոմ, որը կյանքին վտանգ սպառնացող խնդիր է, հարգելիներս։ Եվ բացի դա էլ, եթե դուք նույնիսկ շատ քիչ քանակությամբ եք օգտագործում, հա, լյարդը ձեր, որը որ խեղճը հազիվ փորձում է մի կերպ մարսի ձեր հակադեպրեսանտը, որը խմում եք մի քանի ամիս շարունակ, մի հատ էլ հələ իրա գլխին խփում եք ալկոհոլով, բնականաբար կդադարի համապատասխան ազդեցություն ունենալ այն, այսինքն մենք դեղորայքը խմում ենք, հակադեպրեսանտը խմում ենք, որպեսզի դրական ազդեցություն ունենալ, ալկոհոլի հետ բոլորովին հակառակն է։ Եվ հետևաբար ընտրեք ինքներդ՝ ընդունել, թե չընդունել։ Այս է։